Եթե վկաներ կան, որոնց պետք է բերել, մենք երաշխիքներ ունենք, եթե վկաներ ունեցելու, բարձր դիտականության հետ։ Եթե այս միջնորդություն չի եղել, հիմա միջնորդություն չի եղել, ապտական դատական քննիքները ավարտվել են, մենք դիտում ենք դատական քննիքը։ Իսկ որոշումն է այդ, բան ինչի է կապված։ Ամբողջը վերաբերելի չէ արգիծը, այսինքն իրականում այս բոլորը շատ երկար է, որ ձեր հանդերձնից շարժվում եմ։ Ես ուզում եմ նշել, շատ կապ ունեն անմիջական դատի հետ, հաստատ իմացեք։ Հիշեցնեմ մի կարևոր բան իրենց համանախագահության հետ կապված։ Համայնական բնապահպանական ճակատը մի շատ ծախտումներ, որի մասին ես խոսում եմ, թարգմանեց անգլերենի և ուղարկեց հենց կանադական իրենց գլխավոր գրասենյակը, այսինքն Grand Depression Metal ընկերությանը։ Ինչի արդյունքում իրականում Կանադայում այսօր ճնշումներ եղավ իրանց մայր գրասենյակի վրա, որի փաստերը կան, կան հաստատ փաստերը, որի արդյունքում իրան Denokold Mining կամպանիան հանկարծ որոշումը, որ իրանց անունը պետք է փոխի Grand Depression Metal կապան դառնա։ Եթե իրանք այդքան մաքուր կամպանիա է Denokold-ը, որի մասին մենք այդքան բաներ փաստացի գրեցինք, ապա ինչի են որոշումը իրանց անունը հանկարծ այդ պահին փոխում, որտեղ հիմա նաև իրանց նկատմամբ ստուգումների փուլ է սկսվել, որի մասին ընկերության գործադիր գնորդ Հրաչ Ճապարյանը խոսած իրավերջի ասոցի ժամանակ, եւ մոտ շուրջ 300,000 դրամի արդեն կարծեմ դուկանել են։ Այսինքն եթե իրանց աշխատանքը այդքան մաքուր, ես խոսում եմ ավելի հիմնավորում եմ իմ ասածը, որով այդքան սխալ, այդքան օրինախախտումներով մի կամպանիա, որը կորզում է, եւ ոչ մի տեղական երկում չի ստանում, հենց հարցը գնում է Ամերիկայով, Ամերիկայում ես խոսում, դեռ նաեւ շատ կարևոր բան նշեմ, որ EBRD-ն, որ իրանց ֆինանսավորումը հիմա սպասում է իրանք 40 կարծեմ միլիոն Եվրոյի մասին է խոսքը, որ Շահամյանի հանգրված հանգ դարձնեն, երբ որ Ամերիկայում են, ինչի իրանք Մարիամ Սխունյանին չպահանջեցին հերքում, նույն բանն են խոսում, Մարիամն ասում էլեկտրոշոկ են իրարում, ես եմ ասում էլ իրան, ես Ամերիկայում հենց ընդրեցի, ավելի մեծ հնչեղություն ստացավ այդ հարցը, իսկ իրանք իրանց բարի համբավ այսպես կոչված չեն ուզում, ուզում են այդ վարկը ստանան, իդեպ EBRD-ն այդպիսի կազմակերպներ, որ տալիս է նորմատիվներ պահպանող կազմակերպություններին, ձուտ դրա համար նաև իրանք ինձ տալի են տալիս, և ես խոսքս կավարտեմ շատ կարևոր մի բան, որը խնդրում եմ դուք շատ ուշադիր լինեք։ Քանի որ Հայաստանի Հանրապետությունը հանքարդյունաբերությունը հրճակել է իր տնտեսական զարգացման դերակատարում, քանի որ գյուղացու համար ավրուստի միակ միջոցը դարձել է հանքում աշխատելը, քանի որ գյուղացին և գյուղացու համար արգելված է հողակորս դառնալ, պետք է հանքավոր լինես, դա քո միակ ավրուստի միջոցն է, քանի որ հայ գյուղացուն կտրում են իր արմատներից, ուժի աղբյուրից, հողից և վախի մտնոլորդում են պահում, ասելով, որ դա չաշխատես, դուրս կհանենք քեզ աշխատանքից։ Եվ քանի որ ի վերջո այս ամեն օրինախախտումները մնանան հանքարդյունաբերական ոլորտներում և ոչ մի են խոսքը վերաբերում է Denokold Mining-ին, ես ուղղակի դատարանին եմ թողում, որ ինքը որոշի, թե իմ արտահայտությունը բարեխիղճ է, թե ոչ։